Շարունակում ենք առավոտ լուսոն և հասել ենք ամենահամեղ հատվածին մեր հաղորդման ու ես տեսել եմ, որ այսօր նաև քաղցր է լինելու այս հատվածը։ Համ համեղ, համ քաղցր։ Հասկանում եք, ինչ ճոխության մեջ ենք մենք ապրում, բայց մենք իրականում շատ ենք ոգևորվում, հատկապես երբ որ մեր անուշին ենք հենց տաղավարում տեսնում, չնայած ուրախ ենք նաև նրա հետ հյուրընկալել մեր տաղավարում տարատեսակ տարբեր պրոֆեսիոնալ շեֆ-խոհարարների։ Բարի լույս Անուշ։ Բարի լույս Անուշ։ Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, ողջույն սիրելի գործընկերներ, այսօր այո քաղցր է եւ սուրճն է շատ քաղցր լինելու, հետաքրքիր արմավի համով եւ պատրաստելու ենք խնձորը, տապակած եւ պաղպաղակով մատուցենք։ Հրաշալի։ Հավան դնենք վրան, թող մի փոքր տաքանա։ Մինչ այդ մենք առավոտյան ինչ որ նախաճաշա արթնանալու ինչ որ տենց մի գործողություն է։ Համ կարելի է սուրճը վարել, համ կարելի է ինչ որ քաղցր մի բան ուտել, խնձորով, պաղպաղակ օրինակ։ Այո։ Արմավով, ով սիրում է արմավ, հաստատ կսիրի նաև այս սուրճը, որովհետև Այդ դա նորություն էր, արմավով սուրճ։ Այո, արմավը կխառնենք կաթի, սերուցքի հետ և կլցնենք սուրճի մեջ։ Շատ լավ, իսկ սա որտեղից գիտենք մենք։ Համացանցից։ Համացանց։ Այո։ Երբ կարը տենց հիշում ես։ Որը։ Համացանց համակարգիչ դու համակարգիչ մարտի 8-ի շատերից է։ Պատմի քեզ, հա։ Հա։ Հիմա Անուշին պատմել է պաստորեն։ Իսկ սուրճը տաք է, թե սառը։ Սուրճը հիմա տաք է, Բայց կաթը բայց երբ մենք ավելացնենք ամեն ինչ, այո, արդեն կլինի մի փոքր սառը։ Ահա։ Կարող ենք կարագը դնել։ Դու նախքան սա արդեն պատրաստել ես նմանատիպ մի բան, թե սա առաջին անգամ է։ Խնձորը նման ձևով, այո, հաճախ եմ պատրաստում։ իմանանք։ Այսպես պետք է միջուկը հանենք, փորենք եւ տեղավորենք տապակի վրա։ Այստեղ մի փոքր շաքարավազ շագանակագույն կավելացնենք, որպեսզի կարամելիզացվի։ Ուտեղ պետք է տապակենք խնձորը։ Այո, եւ հենց այսպես կդնենք։ Իսկ այդ մեջտեղի հատվածը հեռացնում եք, որպեսզի պաղպաղակը հետո վրան դնեիք։ Այո, այո։ Ես էլ ուզում եմ ասել։ Եվ իհարկե դարչինի համով։ Եվ ինչ։ Դարչինի համով կամբողջացվի ու հիանալի աղանդեր կստացվի։ Ճիշտ է, դու չէիր խոսել դարչինի մասին, բայց ես արդեն դարչինին պատկերացրել եմ որտեղ էր։ Ինքը արդեն կա։ Վերջում ենք ավելացելու, թե տապակելիս։ Մի փոքր տապակվի եւ կավելացնենք։ Կարող ենք նաեւ հիմա ավելացնել, որ ավելի լավ համերը խառնվի։ Դարչինը հենց այստեղ կանենք։ Շատ ուշադիր ես հետևում Համլետ։ Ինձ թվում է դու ուզում ես պատրաստել։ Հա, նոր է ինձ համար անծանոթ բաղադրատոմս է դրա։ Բույրը Դու տարածվեց։ սիրում ես, չէ՞ նորություններ։ Այո։ Փորձել, ճանաչել։ Եվ մենք կարող ենք փակել մի փոքր որոշ ժամանակով մոռանանք խնձորի մասին։ Մինչ այդ մենք կպատրաստենք սուրճը։ Ինչ է մեզ Բույրը արդեն անհրաժեշտ։ տարածվեց ամբողջ տաղավարով, Այո։ հեռուստադիտողներ։ Հիմա մեզ անհրաժեշտ է արմավի կորիզները հեռացնել եւ արմավը այստեղ այսպես դնում ենք հարիչի մեջ։ Արմավը պետք է հարենք։ Այո, ինչպես էիք պատկերացնում, որ ուղղակի պետք է սուրճի մեջ լինի։ Կամ զարդարենք արմավով։ Այսպես սուրճը խմենք, մի հատ արմավ փորձենք։ Ես վստահ եմ համեղ կլինի։ Դարչինի հոտնել եկավ։ Զգում եք, չէ՞։ Վայ, Սիրում եք դարչին։ Այո, շատ։ Ինձ թվում է յուրաքանչյուր աղանդեր դարչինով հաստատ դառնում է եւ ամենահասարակ խնձորը ուղակի դարչինով արդեն բոլորովին այլ համ է ստանում։ Համաձայն եմ։ Մի փոքրիկ էլ պաղպաղակ եւ վերջ։ Իսկ այլ է տապակելու փոխարեն խնձորը օրինակ ջեռոցում պատրաստել։ Այո, ջեռոցում կարող ենք դնել։ Հիմա քանի որ մեր ժամանակը այդքան էլ
երկար չէ, մենք դրա համար շատ արագ կտապակենք ուղակի, բայց կարող ենք նաև ջեռոցում դնել։ Իսկ սուրճի համար ինչի է մեզ հարկավոր կաթ եւ բացի կաթից նաև սերուցք։ Սերուցք, կաթ, այո։ Դե որ կաթը կա, այլ սերուցք ինչի է պետք, կամ եթե սերուցքը կա, կաթ ինչի է պետք։ թանձրություն է տալիս եւ համը փոխում է։ Գաղտնիքը դրանն է։ Ցածնում է ավելի երևի։ Իսկ կաթի եւ սերուցքի մեջտեղում ինչ է դրված, մեղր։ Մեղր, այո, մեղրը խնձորի համար է։ Տեսնենք այստեղ ինչ վիճակ է։ Գրեթե պատրաստ է։ Փոքր է։ Իսկ ջեռոցում քանի րոպե է պետք թողնել խնձորներին։ Ջեռոցում քանի րոպե է պետք թողնել խնձորներին։ Մոտավորապես մի 10-15 րոպե, եթե 180 ջերմաստիճանում է դրված։ Ահա։ Հիմա մենք կավելացնենք սերուցք, մոտ կես բաժակ, կաթ, եւ հիմա մի փոքր կաղմկենք։ Ինչեր անուշ աղմկում է։ Ստես որպես լսում են իմ այրուսլորի տողները։ Ինչ թվում է։ Մեզ ֆիքսում է, չէ՞ կոտողը։ Սակայն լսում են այրուսլորի տողները։ Այս արիենա գլխով են անում։ Առավոտյան մի սուրճ կոնում ես դու։ Անպայման։ Թե սեր։ Չէ, սուրճ։ Սուրճ։ Իսկ նախաճաշում ես հետո սուրճ, թե սուրճ հետո նախաճաշ։ Ինչ է օրինակ այդ ցավոտ կետին դիպչում։ Իմ մոտ էլ է այդպես, գիտես, ես չեմ Կարծում եմ նախաճաշ։ բոլորի մոտ է Բայց այդպես։ լավ չի, չէ։ Երբ պետք է շտապտանից դուրս գաս, չես հասցնում, բայց ամենաճիշտ տարբերակը երկե նախաճաշելն է հետո սուրճ խմել։ Մենք արդարացում ունենք։ Իհարկե դա արդարացում չի, բայց գոնե այդպես փոփում է։ Փոքրիկ։ Որ մենք դե շատ վաղ ենք արտանում, որպեսզի շտապենք նորքի բարձրոնք, որպեսզի ձեզ հետ լինենք, եւ չենք հասցնում։ Բայց սուրճից առաջ անպայման պետք է նախաճաշել, կարծում եմ, հետո նոր սուրճ։ Աղմկեցիր, վերջացրեցիր։ Այո, Ինչպես են գործերը։ հիանալի։ Հա, արդեն մենք Խնձորը պատրաստ է։ մենակ մի կողմն է տապակում, Անուշ։ Այո։ Տեսեք ինչ հրաշք է։ Ահա։ Սա ամենա արագ, երբ որ հյուր ունեք, չնախատեսված այսպես ասած, եւ պետք է շատ արագ մի որևէ ձևով զարմացնել սուրճի համար հետաքրքիր մի աղանդեր մտածել, կարծում եմ սա շատ լավ տարբերակ է։ Ահա։ Հիմա մեր պաղպաղակը քանի ամբողջովին չի հալչել։ Դնում ենք վրան եւ մի փոքր ընկույզ ենք ավելացնում։ Իսկ մեղրը Մեղրը մի փոքր մեղր նաև կծորացնենք իհարկե, գեղեցիկ, բայց ով ինչպես կցանկանա, այստեղ քանի որ մենք շաքարավազ ունենք, եթե չցանկանա, կարող եք եւ մեղր չավելացնել կամ հակառակը շաքարավազը չավելացնել եւ մեղր անել։ Հիմա մենք ընկույզը կմանրացնենք։ Իսկ դու պաղպաղակ սիրում ես։ քանի որ այն եւս կաթից է պատրաստված։ Դա չարավ։ Ոչ։ Եթե առանց կատնաշաքարի պաղպաղակ լինի, այո, ինչու՞ ոչ։ Իսկ ընկույզը, հա, մանրացնում ենք, որպեսզի ավելացնենք պաղպաղակի վրա։ Այո։ Ընկույզն էլ մանրացնում ենք։ Եվ ավարտենք։ Կարող ենք իհարկե ընկույզը բովել եւ ավելի հետաքրքիր համ հաղորդել, բայց այսպես էլ համեղ կլինի։ Ահա։ Եվ անցնենք սուրճին։ Աղանդերն արդեն պատրաստ է։ Ընտիր։ Հիմա, Ու դա սուրճի մեջ։ այո, Ցանկացած սուրճ, թե լուծվող պարտադիր։ լուծվող սուրճ է, կարող է էսպրեսո լինել։ Իսկ եթե քաղցր ենք խմում սուրճը, մեղր կարելի է ավելացնել սուրճի մեջ։
մեղր, սուրճ չի մտածել։ սուրճի մեջ, Ես Արմանը արդեն քաղցրություն ունի։ Հա, Եվ օպերատորի ուշադրությունը խնդրում եմ այս կողմ։ Այսպես, ինձ հետաքրքիր է, թե ձեզ որքանով դուր կգա այս սուրճը։ Գիտես, տպավորություն է կարծես արմավի կաթով սուրճ լինի, կա չէ, նուշի կաթով կամ պիստակի կաթով, բանանի կաթով, այս դեպքում կարծես արմավի կաթ ստացանք եթերում։ Տեսքից կարող եմ վստահեցնել, որ շատ համեղ է լինելու, արդեն ակնհայտ է։ Ես Ես եմ ինչ հիշեցի, կարծում, որ արմավի համով կաթով, բանանի համով կաթով, շոկոլադե քաղցրահամ։ Վերնել է միանում իմ և Ինայի դուետին, քո բաղադրատոմսերին երգեր ձորնելու արվեստի առումով։ Ես ու Ինան այդպիսի դուետ ունենք, միշտ երգեր ենք ձոնում Անուշի բաղադրատոմսերին։ Բայց ճիշտ է, ես հետևել եմ, հա, ճիշտ է։ մի փոքր էլ մեղր Դե վարակիչ է ուրեմն, ավելացնենք, ահա, մեղրն շատ էլ։ քիչ։ Ոյ Անուշ ինչ համեղ է այստեղից ամեն ինչի երևում եւ բույրն էլ նպաստում է այդ ամենին։ Հուսամ, երբ համտեսեք, կհավանեք, ավելի շատ չափ։ կսիրեք։ Այսքանը մնում է ասել Անուշ լինի, այո, եւ հետևեք մեր Instagram-յան էջին ու շատ հետաքրքիր նորությունների իհարկե կծանոթանաք, կտեղեկանաք եւ իհարկե մեր բաղադրատոմսերը կտեսնեք այնտեղ։ Շնորհակալություն Անուշ, Ինչ գեղեցիկ է։ շատ գեղեցիկ Չէ, քաղցր։ Անուշը չէ, Անուշը միշտ է գեղեցիկ։ Իր դիմացելն է։ Անուշի դիմաց դրված անուշեղենը շատ գեղեցիկ է։ Եվ Անուշի հետ մեկտեղ երբ նրանք զրում են, ավելի է գեղեցկանում ամեն ինչ, ավելի համովանում։ Շատ շնորհակալություն Անուշ քեզ։ Անուշ լինի Շնորհակալություն։ համեցեք համտեսեք։ Շատ շուտով գալիս ենք։ Դե դուք երաժշտություն դեմ չեք հուսալում, չէ՞ որ դուք երաժշտություն վայելեք, մենք է գնանք վայելենք։ Իսկ եթե դուք եք ուզում վայելել, ապա պետք է պատրաստեք այն ինչ որ առաջարկեց Անուշը։